Սամվել Անդրանիկի Բաբայանը սկսված 92 թվականից, երբ Մարտակերտում տարվում էին շատ թերժ մարտեր, երբ ես լինելով պրոֆեսիոնալ սպա որոշ ժամանակամիջոցում արդեն ոնց որ ասում են կորցնում էի ինչ, չգիտեի թե ինչպես անել, Սամվել Անդրանիկի Բաբայանը զինվոր ցանկացած պատերազմական դրության մեջ նա լինում է միշտ հանգիստ, կարողանում է կշռադատել ճիշտ իրադրությունը եւ դժվար եւ ծանր պայմաններում կարողանում է որոշել կարևորը, թե որ ուղությամբ հարձակվել, որից եւ որ ուղությունը պաշտպանել, որից որ կախված կլինի ընդհանուր պատերազմական իրավիճակը։ Ազգային հերոս, թե ազգային չարիչ։ Նա, ես կարող եմ ասել, որ բնածին տաղանդ է, ունի շատ սուր հիշողություն, մենք չենք կարող այսօրվա դրությամբ ոտք գցել կամ ասենք շարժվել, քայլել Սամվել Անդրանիկի Բաբայանի հետ միասին։ Իհարկե, վախի վրա ստեղծված, ասենք, այդ հարգանքը դա հիմնովին հարգանք չէ։ Բանակի ողջ անձնակազմը կլինի իր հետ բանակի կառուցման և զարգացման գործում։